Սանկտ Պետերբուրգի նահանգապետի հրավերով Ռուսաստանի Դաշնության հյուսիսային մայրաքաղաքում գտնվող Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը գործընկերոջ Գեորգի Պոլտավչենկոյի հետ մասնակցել է «Բազմակողմության ներդաշնակությունը՝ քաղաքային արդյունավետ կառավարման դերը ժամանակակից աշխարհում» խորագրով համաժողովին։ Ողջունելով մասնակիցներին՝ Սանկտ Պետերբուրգի նահանգապետը նախ շնորհակալություն է հայտնել նրանց մասնակցության համար՝ ընդգծելով, որ սա ևս մեկ հնարավորություն է փորձի փոխանակման միջոցով գտնելու համատեղ լուծումներ քաղաքների առջև ծառացած խնդիրների լուծման ուղղությամբ։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանն էլ ողջույնի իր խոսքում, կարևորելով համաժողովի անցկացումը, նկատել է, որ արագ զարգացող աշխարհում այնուամենայնիվ բավականին նույնական են այն մարտահրավերները, որ ծառացած են խոշոր քաղաքների առջև ու, ըստ այդմ, համաժողովը հրաշալի հարթակ է մարտահրավերները քննարկելու և դրանց լուծման եղանակները համատեղ նախանշելու համար։ Անդրադառնալով Երևանի զարգացման ծրագրերին ու քաղաքային տնտեսության արդյունավետ կառավարմանը, Երևանի քաղաքապետն ընդգծել է, որ Հայաստանի մայրաքաղաքն այսօր ունի բավականին շոշափելի ձեռքբերումներ և հարավկովկասյան տարածաշրջանում արժանիորեն դարձել է սոցիալ-տնտեսական, քաղաքական ու մշակութային կայուն զարգացող կենտրոն։ Երևանն այսօր ունի բավականին շոշափելի ձեռքբերումներ և հարավկովկասյան տարածաշրջանում արժանիորեն դարձել է սոցիալ-տնտեսական, քաղաքական ու մշակութային կայուն զարգացող կենտրոններից մեկը։ Ընտրելով կայուն և համաչափ զարգացման ուղի, Երևանն այսօր ակտիվորեն համագործակցում է աշխարհի ավելի քան 50 քաղաքների հետ և միևնույն ժամանակ մեկ տասնյակ միջազգային կազմակերպությունների անդամ է։ Ակնհայտ է, որ քաղաքը որպես ամենօրյա գործող օրգանիզմ չի կարող երբևէ հասնել մի իրավիճակի, երբ ընդհանրապես որևէ խնդիր չի ունենա։ Սա, համոզված եմ, կփաստեն նաև իմ բոլոր գործընկերները։ Այս տեսանկյունից մենք առանձնակի կարևորում ենք նաև այսպես կոչված մասնակցային ժողովրդավարության խթանումը։ Մարդիկ այսօր ուզում են վստահ լինել, որ իրենց կարծիքը հաշվի է առնվում։ Ընդունելով ժամանակակից մարտահրավերները, զարգացնելով կառավարման մեր գործիքներն ու ավելի մոտ և անմիջական կապի մեջ լինելով մեր քաղաքացիների հետ, համոզված եմ, որ մենք ավելի արդյունավետ զարգացումներ կարող ենք ունենալ։ Երևանի քաղաքապետը նաև համոզմունք է հայտնել, որ համաժողովը կլինի այնքան արդյունավետ, որքան Երևանի և Սանկտ Պետերբուրգի միջև ձևավորված հարաբերություններն են, որոնք ոչ միայն փայլուն գործնական արդյունքներ են ապահովում, այլև աչքի են ընկնում իրենց խորը բարեկամական անշահախնդրությամբ։ Ամփոփելով խոսքը՝ քաղաքապետ Տարոն Մարգարյանը Երևանի բոլոր բնակիչների անունից մեկ անգամ ևս շնորհավորել է բոլոր պետերբուրգցիներին Սանկտ Պետերբուրգի օրվա առթիվ։